Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք Եվրատլանտյան ինտեգրացիոն պլատֆորմի ղեկավար, սոցիոլոգ վերլուծաբան Կարեն Սարգսյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Սարգսյան, շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը։ Շնորհակալություն հրավերի համար։ Ամփոփում ենք շաբաթը։ Տպավորիչ շաբաթ էր։ Թրամփ պարահանդեսի դահլիճի նախագծի եւ Հանրապետական կուսակցության դոնորը, ով կրում է Սոկոլով ազգանունը, ով ներկայանում է կամ ում ներկայացրել է Գարդիանը որպես ռուս-հրեական արմատներով ամերիկացի ներդրող, նա ղեկավարելու է Պետդեպարտամենտի հիմնադրամը՝ TRIP Plus-ը։ Ոմանց Սոկոլով ազգանունը անհանգստացրել է, ոմանք էլ ասում են՝ իզուր։ Իզուր է անհանգստացրել։ Ես չգիտեմ այդ իզուր ասողները որոնք են, ինչ նկատի ունեն, ասենք, Եկեք տեսնենք, իսկ ինչու է Չէ, անհանգստացնելը, տեսեք, եթե ձեզ թվում է, որ Պուտինի դրամապանակները այտենց բան են, հա, նույնիսկ Ալիշեր Ուսմանովը ուզբեկ չի, իրանք բոլորը ռուսերական ծագումով մարդիկ են։ Այդ Պուտինի անձնական թղթապանակն է։ Դուք, ասենք, թող ոչ մեկի մոտ տպավորություն չստեղծի, որ այդ ինչ-որ ուրիշ պերսոնաժ է։ Այդ կոնկրետ Պուտինի դրամապանակն է, որ պատկերացնեք, այնտեղ գրած է Խույլով Վլադիմիր Վլադիմիրովիչ։ Ոչ մի ուրիշ մարդ այնտեղ չկա։ Ով պետք է ֆինանսավորի Տրամպի հանրապետական կուսակցությունը, հետո բալրումը, հետո բան, այդ ամեն ինչը արվել է, դրա դիմաց ստացվել է տրիպը։ Այդ այնա ինչի մասին ես խոսում եմ ամենասկզբից, որ տրիպը դա նոյեմբերի 9-ն է, որ Տրամպը ձեզ ծախելու է, որ մի եղեք ապուշ, եղեք խելացի, չի կարելի այդպիսի քայլերի գնալ, չի կարելի տարածաշրջան բերել մարդկանց, ովքեր այդ տարածաշրջանից վտարվում են։ Հիմքերը, որ դուք ասում եք, հիմքերը հետևյալն են։ Ռուսաստանի հետ կապ ունի այդ մասը։ Այո, որովհետև լավ, որ երկար այդ հիմքերը չվերադառնան 25 թվականի օգոստոս, թե ինչպիսի ողջույններ էին հնչում, եկեք տեսնենք մեր նախընտրականի ընթացքում այն եռագլուխ ընդդիմությունը, որը հռչակվել էր պրոռուսական, եւ ովքեր չէին թաքցնում, որ իրանք պրոռուսական են, իրանք բոլորը կողմ էին տրիպին։ Բոլոր պրոռուսական կուսակցությունները Հայաստանի, բոլոր Հայաստանի պրոռուսական քաղաքական գործիչները ասում էին, որ իրանք տրիպը պահելու են եւ տրիպին կողմ են։ Սա նույն բանն է։ Ընդհանուր առմամբ, բազմիցս երևի խոսել ենք նրա մասին, որ տրիպը, որը որ Մեղրիով անցնում, այսինքն Արաքսի ափով, ինքը տնտեսապես ձեռնտու չի այդ պրոյեկտը։ Երկաթգիծ կառուցել Կասպից ծովի ափով, իջեցնել մինչև Քուր, Քուրից հետո բերել Արաքս, Արաքսի ափով բերել Հորադիզով, բանով Պարսկաստանի հենց քթի տակով անցկացնել Մեղրին, լեռներ կտրել, որոնք անցանելի չեն, որտեղով մի գիծ է անցնում, այսինքն ապրանքաշրջանառություն չես կարող անես, միևնույնն է, մի գիծ է այնտեղ։ Նորմալ բեռնափոխադրումները մի գծով չի արվում, մի բանի գծով չի արվում, երկաթգծով, մի հատիկով, հա, երկու հատիկ գոնե, որ մեկը գնա, մեկը գա։ 42 կիլոմետրի, այսինքն այդ 42 կիլոմետրի խնդիրը բացառապես Հայաստանը Իրանից եւ Իրանը Եվրամիությունից, Եվրոպայից կտրելն է։ Ուրիշ որևիցե ուրիշ նպատակ դա չունի ու չի էլ կարող ունենալ, որտեվ դա աբսուրդ է։ Լավ, դուք գնում եք էլի տրիպի նախագծի մասին եք խոսում, մենք Սոկոլովի մասին ենք խոսում։ Դե Սակալովը նույն մարդն է, Պուտինն է։ Ես հարցնում էի, ինչու եք այդպես կարծում։ Բացատրում եմ, որովհետև Պուտինն է, ինչու եմ տենց կարծում, որ նա այդ մարդը ռուս է։ Հիմա դուք ուզում եք ինձ ասեք, որ Ասում են 97 թվականից, կարծեմ 97-ից։ Ապրում է Ամերիկայում։ FSB-ի գործակալներ չկային, որ ապրում էին Ամերիկայում։ Չապմանին մոռացել եք։ Ասենք Պուտինը 95 թվականից FSB-ի տնօրեն է։ Կարա լինի։ Ռոստելեկոմն է ձեզ անհանգստացնում։ Ռոստելեկոմը իր հերթին, Ռոստելեկոմը պետք է Հայաստանից վտարվի, փակվի ու ամբողջ ունեցվածքը պետք է սեփականաշնորհվի։ Պարզապես մեր դիտողներին, եթե ով չգիտի, Ռոստելեկոմի հետ եւ Vivacell MTS։ Այո, ինքը նաեւ բաժնետեր է։ Տեսեք, այդ ընթացքում, այս ընթացքում Եվտուշենկովն էր եկել Հայաստան, որը AFK սիստեմայի տնօրենն է, այս տարվա, եթե չեմ սխալվում, հունվարին, թե այս տնավն հանդիպել էր Փաշինյանի հետ։ Այդ AFK սիստեման ինքը նույն MTS-ն է։ Այդ նույն Vivacell-ն է։ Այդ նույն Vivacell-ն է, որը փոխկապակցված է Ռոբերտ Քոչարյանի հետ։ Էր, չգիտեմ։ Այտենց։ Հիմա ստացվում է, որ Vivacell MTS-ը, Vivacell-ը, որը որ Vivacell MTS-ն է, որը որ Եվտուշենկովն է, որը որ Սոկոլովն է։ Ինչ ա արել։ Գնել է ADC-ին, Armenian Datacom Company-ն իր ամբողջ օպտիկա-մալուխային ունեցվածքով, այսինքն այդ ենթակառուցվածքով, հիմա վերցնում է Ռոստելեկոմը, ինքը իրանով ամենախոշոր բջջային օպերատորն է, այսինքն ինքը ստանում է Հայաստանում կրիտիկական առավելություն տեղեկատվական ոլորտում, այսինքն կապի տրամադրման ոլորտում։ Եվ դրանով ոչ մեկ չի զբաղվում այս երկրում։ Եվ ինչ որ մարդիկ թույլ են տալի դա։ Թույլ են տվել, որ Ռոստելեկոմը անունը փոխի, ինչ որ ուրիշ բան դառնա, մինչև այդ թույլ էին տվել, որ Ռոստելեկոմը հայկական լիցենզիաներով գնի սերվերներ եւ սարքի իր համար դատա կենտրոն։ Դրա բացմանը նույնիսկ վարչապետը գնաց, թե փոխվարչապետը, չեմ հիշում։ Արդեն պատժամիջոցների տակ էր Ռոստելեկոմը, իրանք թույլ տվեցին դա։ Հետո թույլ տվեցին, որպեսզի քողարկվի, այլ անուն ստանա, այլ իրավաբանական ձևակերպում ստանա։ Հետո մի հատ էլ ձևակերպումը փոխեցին, հիմա այդ երրորդ ձևակերպում փոխածով էլի տալիս են ռուսների վերահսկողության։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը, որպես այդպիսին, ինքը չպետք է հիմա լինի արձակուրդում, ինքը պիտի օր ու գիշեր պատասխան տա նրա համար, թե էս ինչ է արվել։ Որտեղից է այս բուսնել եւ ինչու մինչեւ հիմա, ասենք, ես էլ եմ ասում, հա, օքեյ, Ծառուկյանին բռնել ես, լավ ես արել։ Բա մնացածը։ Ծառուկյանին բռնում ես, թողնում ես, որ ռուսները ոչ միայն քո հիմնական օպերատորին տիրություն անեն, այլ նաև այդ օպերատորին կից ամբողջ օպտիկան վերցնեն։ Հիմա էլ պարզվում է, որ իրանք նաև վերցնում են տրիպը։ Այն տրիպը, որ դու, որ չգիտեմ, սուվերեն, էսյան, էնյան, չէ ինչ եք խոսում։ Դե Միացյալ Նահանգներն էլ այս շաբաթ ի պատասխան այնտեղ մի հարցի, որը ԵԱՏՄ-ի հետ հարցնում էին, արդյոք տրիպի հետ ժամանակ նույն այդ բաներն են գործելու, տարիֆները կամ չգիտեմ, բանաձևերը, որով աշխատում են ԵԱՏՄ-ի շրջանակներում, Միացյալ Նահանգները պատասխանեցին այդ հարցերը, որոշում եմ Հայաստանը, որովհետև տրիպը Հա, սուվերեն, մուվերեն, բան շուրջ, ձևը բանաձև կա, միշտ կրկնում են այդ բանաձևը, դե դու հիմա դուք տեսեք ինչա կատարում։ Այո, ինքնիշխան տարածքն է Հայաստանի, հարց չկա, Հայաստանն է որոշում եւ այլ, ինչ կապ ունի ով է որոշում, եթե այդ ամբողջությամբ ռուսների ձեռն է։ Ես էլ եմ ասում, այդ նույն բանն է ստացվում, ինչի ժամանակին մենք ասում էինք, պրոբլեմը որն է այդ կտորի։ Ի սկզբանե, կարամ կրկնեմ, ինձ թվում է 21 թվականից հա դրա մասին խոսում եմ, էլի չեմ զլանա։ Ռուսաստանը ԵԱՏՄ-ի կնիքը կխփի Ռուսաստանը ու մի հատ էլ դուրս եկող կետ կունենա, ասենք Ադանայում։ Հայաստանը ոչինչ չի ստանա դրանից։ Հայաստան կմտնի որպես ԵԱՏՄ-ի բեռ։ Ես չեմ հավատում, որ Նիկոլ Փաշինյանը ռիսկ կանի ռուսական կնիքներով բեռները կանգնեցնել եւ դատարկել։ Ավելին, 42 կիլոմետրը բավարար չի, որպեսզի դու մեծ ծավալի բեռներ թափես, ստուգես, ոնց որ իրանք Լարսում են անում, կանգնեցնելու, այդքան ռիսկ չունես այդ բեռը կանգնացնելու։ Այսինքն մի բան ասվում է, մյուս բանը Չէ, մի բանը ասվում է, ասվում է այն ինչ որ պետք է լինի օրենքով, երբեք օրենքով չի լինում։ Ես երկու տարբերակ կա, հա, կամ պետք է հակակոռուպցիոն կոմիտեն դրանով զբաղվի եւ ման գա եւ գտնի կոռուպցիոն հիմքեր սրա մեջ, ՔՊ-ի վերնախավի, ՔՊ-ի կից օլիգարխների։ Դե հիմա կարող է Սոկոլովը մի 200 միլիոն է սրանց է տվել։ Ով գիտի, ասենք։ Դե Թրամփն է նշանակել, կարծես։ Դե Թրամփը նշանակել է, հա, բայց Թրամփը նշանակել է, բայց հիմնադրամն է։ Բայց մերոնք ասել են, չէ, առանց մեր ողջունի, մեր առանց մեզ այդ համաձայնացնելու հնարավոր չի որ ինչ-որ բան նշանակի։ Բայց լսել եք ընթացքում։ Ոչ, իհարկե։ Ես ստեղ գիտեք ոնց օրինակ Գուցե չենք լսել, երկիր չէ, երկիրը երկիր կդառնա Հայաստանը, օրինակ, ինչպես ես կվարվեի, եթե հանկարծ ես չիմանայի ու տենց բան անեի, ես նախ կկանչեի Հայաստանի դեսպանին ԱՄՆ-ում, կզրկեի դիվանագիտական կոչումից, կդնեի դատախազության տակ եւ աղացեի, որ ստուգեն, ինչի ես ժամանակին չեմ իմացել դրա մասին եւ ինչու էս գործընթացը չի կասեցվել, ինչու սրա մասին չի հայտարարվել։ Պարոն Սարգսյան, մենք ենք իմանում, են էլ Գարդիանից ենք իմանում։ Ես կանդրադառնամ հիմա Գարդիանի, դա ինչ է նշանակում, որ Գարդիանից, ու խիմ ես մեծ հաշվով տենց բան չեմ, էլի, տենց մեծ պրոբլեմ չկա դրան։ Ну, իհարկե պրոբլեմ կա, բայց մեծ չի այդ պրոբլեմ։ Նախ մեր դեսպանին պետք է կանչեն եւ ինքը պետք է ազգային անվտանգությանը, դատախազությանը եւ հակակոռուպցիոնին պատասխան տա, ոնց ա եղել այս գործընթացը, որ մենք չենք իմացել, ինչի սա չի հնչեցվել։ Հետո պատասխանատուները էկոնոմիկայի նախարարության, համապատասխան փոխվարչապետերի, վարչապետի աշխատակազմի, ով ա պատասխանատու սրա համար, ով ա տրիպով զբաղվում։ Ինչ որ մեկը պետք է զբաղվի, թե չէ այդ անտեր մնացածով։ Դրանք բոլորը պետք է գնան հակակոռուպցիոն, բոլորի հաշիվները պետք է ստուգվի, բաց է ի բաց ժողովրդին ցույց տրվի, թե ինչ ա եղել, ոնց ա կատարվել դա։ Հետո ամերիկյան կողմին պետք է տեղեկացվի, որ 125-րդ ռուսական արուն ունեցող անձը բացառվում է, որ կարա տրիպի մեջ լինի։ Ուղղակի բացառվում է։ Մենք դրա համար մի հատ էլ Արցախ, չէ, 23-ը դրա համար կորցրինք, որ նոյեմբերի 9-ի հարցը փակենք։ Տենց էր։ Այսինքն դա ոչ միայն դա բացառվում է անենց, որ այդ Սոկոլովը Հայաստան պիտի չգա, ինքը որ գա պիտի նստի։ Եւ այն մարդիկ, ովքեր հենց հիմա չեն կանչում Ամերիկայի ինչա ժամանակավոր ներկայացուցիչ է, այստեղ հավատար մատար է, ինչա, կանչում, ասում են, տղա ջան, մի հատ վեշմեշուկդ հավաքի, վերադարձի Վաշինգտոն, այնտեղ բացատրի, որ Հայաստանը համաձայն չի այս լուծման հետ, որովհետև այն, որ ինչ որ մեկը վճարում է այդ բանի համար, բալրումի համար կամ ֆինանսավորում է հանրապետական կուսակցությունը, չի նշանակում, որ ինքը կարա Հայաստանի Հանրապետության ներդրումային ծրագրի հարցեր լուծել։ Պարոն Սարգսյան, ստացվում է, այսպիսի դավադրություն է արվել Հայաստանի Դավադրություն չի, դա զգուշացված է։ Ռուս, ամերիկյան, ռուս, ամերիկա, թուրքա, ադրբեջանական դավադրություն Հայաստանի Ռուս, ամերիկյան, ժողովուրդ, ստոպ։ Որտեղ եք այնտեղ Թուրքիա կամ Ադրբեջան տեսել։ Ոնց եք գտել։ Որ մի քիչ փորենք կերևա, բայց Չէ, ոնց եք տեսել դա, ժողովուրդ, մի րոպե։ Հաջորդիվ հարցերով տեսեք, գոյություն ունի, այնտեղ խնդիրը սենց է, Ադրբեջան որպես Ադրբեջան չէ, Ադրբեջան որպես սիոնիստական պրոքսի, այո, որովհետև տրիպը սիոնիստական պրոյեկտ է, որը ուղղված է Իրանի ամբողջական շրջափակմանը։ Սրա մասին բազմիցս խոսել ենք։ Ադրբեջան գոյություն չունի, ինքը խամաճիկ է տարբեր ուժերի կողմից, երեք հիմնական ուժ ունի։ Ռուսաստան, Ռուսաստան, Իսրայել, Ամերիկա չկա։ Ամերիկա էլ չկա։ Չկա Ամերիկա, Ռուսաստան, Իսրայել եւ Թուրքիա։ Ընդ որում Հայաստանի Հանրապետության տեսանկյունից այս երեք խամաճիկի թելերը քաշողից ամենաձեռնտուն Թուրքիան է։ Ինչով։ Որովհետև ինքն էլ է Իսրայելից խուսափում։ Շատ պարզ է։ Ռուս, Ամերիկա, իսրայելական Ռուսը, չէ, տեսեք, կա Պուտինի վարչակազմ, կա Տրամպի վարչակազմ, Ամերիկան եւ Ռուսաստանը գոյություն չունեն։ Պուտինը եւ Տրամպն, այո, Պուտինը, Տրամպը, Նետանյահուն, երեք ռազմական հանցագործներ։ Երեք ռազմական հանցագործներ, ովքեր սեփական ֆինանսական շահույթի հարցն են լուծում, սեփական մեծարման հարցերն են լուծում, ուրիշ ոչ մի բան չկա այնտեղ։ Էս երեք սատանի վաստակներն են։ Հայաստանն էլ ասում է, թող լինի միայն խաղաղություն։ Հայաստանը ոչ մի բան չի ասում, Հայաստանը չի ասում, էդ էլ Նիկոլն է ասում։ Ես վախենամ, որ Հայաստանը ինչ որ ասում է, եթերային վայրկյան չտրամադրենք այդ ասածին, որտեվ ցենզուրայից դուրս չի, այդ բան չի։ Այսինքն, ստեղ ամբողջ խնդիրը նրանում է, որ Նիկոլ Փաշինյանն էլի համարում էր, որ ինքը ամենախելացին է, բայց իրան ինչպես եւ ցանկացած այն տիպաժին, որը համարում է, որ ինքը ամենախելացին է, ոնց որ հեծնեցին, ասին էշս քթի։ Ինքն էլ հիմա գնացել է հանգստան, դե պարզ է գնացել, բա ինչ պիտի անի, ու չի գալու պատասխան տա իր ասածների ու չարածների համար։ Հիմա ոնց է ինքը մեկնաբանելու սա, ինձ շատ հետաքրքիր է։ Այն սազանդարները, բաները, որ ստեղ գորգռում էին, ստեղ չէ вообще Հայաստանում։ Դա ամերիկյան ծրագիր է, շատ ամերիկյան ծրագիր է։ Էլի են ասում, ասում են ռուս հրեական արմատներով ամերիկացի ներդրող է։ Ուրեմն տեսեք։ Շատ էլ որ ազգանունը Սոկոլով է։ Չէ, ռուս ամերիկյան ռուս հրեական արմատներով Ձիրիպասկան էլ է ներդրող։ Դա չի նշանակում, որ Հայաստանը պետք է տանեք տակ Ձիրիպասկային, կամ Աբրամովիչին, կամ Ալիշեր Ուսմանովին, կամ Մելնիչենկովին։ Հասկացեք, Ռուսաստանում ուրիշ արմատներով մարդ չկա։ Ասեմ ավելին, Իսրայելի 80%-ն էլ են դրանք։ Ասեմ ավելին, Իսրայելի ռազմական հանցագործություն ստեղծող, տո նույն Բենյամին Նետանյախուն էլ է իրականում Բիբի Միլիկովսկի։ Այսինքն դուք ուրիշ այնտեղ բան չունեք, սաղ էդ է։ Ռուսս ո՞րն է ատե։ Ռուսախոս հրեաներ, բոլորը, ինչ տարբերություն։ Բայց էլի եմ ասում, ժողովուրդ, դուք մի հատ հետ պտտվեք, տեսեք այդ Սակալովը ով է։ 97 թվին գնացել է Ամերիկա, սուս-փուս նստած էր, մեկ է որ պատժամիջոցները տվեցին, սաղ այդ օլիգարխատի հերը անիծեցին, պարզվեց, որ կա մի հատ Սակալով, որը Տրամպին ֆինանսավորում է, հա, մի հատ էլ Բալրումին փող է տալի։ Հետո էլ ասում արի ես քո Բալրումին փող տամ, ասենք այդ ինչա դա պարա սրահին փող տամ, դու Հայաստանը տուր ինձ։ Հենց այնց։ Դու մի ասա տենց, ռուս-ամերիկա, ռուս-հրեական արմատներով Չիկագոյում ապրող մարդը էլ ներդրման տեղ չունի։ Մեղրիի միջանցքն ա ուզում տիրություն անի։ Էլ բան չկա, հա, տենց աշխարհում էլ համով բան չկար, կա որ կարար վերցներ։ Ասեմ, հա, ինքը կարար վերցներ Վենեսուելայի նավթային հանքերը։ Կարար վերցներ Կոլումբիայի զմրուխտի հանքերը։ Հաջորդ թեմաներին, Ուկրաինա Ռուսաստանին կհասնենք, բայց եկեք հերթով գնանք, մեր տարածաշրջանից սկսենք։ Եվ Ֆիդանը, Թուրքիայի արտգործնախարարը, եւ Ադրբեջանի արտգործնախարարը մեկ Մոսկվա են գնում, առանձին, բայց նույն ժամանակահատվածում մոտավորապես, եւ հետո Կիև են գնում։ Սրանք պետք է կապել, իրար հետ դիտարկել ու ընդհանրապես հասկանալ, մեզ հետ դա որևիցե կապ ունի, թե Մեծ հավանականությամբ մեսեջներ են տանում ինչ Կիևից։ Սկզբում Մոսկվա են գնում, հետո ինչ։ Հետո Կիև են Չէ, իրանք շփում ունեն Կիևի հետ մշտական։ Ֆիդանը բավարար կլիներ, Չէ, ինչի համար է Ֆիդանը բավարար չի Ադրբեջանը լինի, գնում։ որովհետև Ֆիդանը որպես Թուրքիայի արտգործնախարար իր սեփական խաղը ունի, որը չի համապատասխանում Ռուսաստանի մոտեցումներին եւ բաներին։ Եվ բացի դրանից Կիևը Թուրքիայի հետ այլ հարաբերությունների մեջ է, Ադրբեջանի հետ այլ հարաբերությունների Այսինքն մեջ։ Ադրբեջանը արդեն լուրջ խաղացող է դարձել։ Լուրջ չի, խոսք տանող բերողը միշտ էլ եղել է, ինչ տարբերություն։ Խոսք տանող բերող։ Հա, բա իհարկե։ Ձեզ թվում է ինքը խաղացող է։ Խոսք Դե տանող ինքը բերող։ իրեն խաղացող է ներկայացնում։ Չէ, դե ինքը շատ բան է ներկայացնում, Ինչ այո, ասեց, ասեց խաղաղության մարդ։ Հիշում եք, նրանք ֆիլմ ունեն Անձրևի մարդը։ Հա։ Հայտնի ֆիլմ է։ Չէ, լավ ֆիլմ է ինքը, Այո, իհարկե հիմա, Տրամպը դրան արժանի չի այդ համենայն համեմատությանը, դեպս բայց այդպես նույն ձևով հնչում է Ամեն խաղաղության դեպքում, մարդը, եւ Տրամպը շատ դե ուրախ է, որ Տրամպը այդպես իրեն անվանում են, եւ Ալիևը նորից շնորհակալություն է հայտնում։ Մի խոսքով, այսպես Ալիևը անընդհատ Տեսեք, Ալիևը ունի թերթերում է եւ լրահոսերում է։ Ալիևը ունի, ինչպես եւ Թուրքիան, ինչպես եւ Էրդողանը, ունի շատ կոնկրետ արժեքային համակարգ, լավ, սենց ասեմ, թուրքական։ Ինքը առանց մեծարման չի կարա։ Ալիևին ոչ մեկ չի մեծարում։ Ինքը ժամանակ առ ժամանակ պետք է իր նախիրին ցույց տա, որ ինքը շատ կարևոր անձնավորություն է։ Սա համընկնում է հիմնականում տնտեսական պրոբլեմների հետ։ Կոնկրետ հիմա, եթե դուք նայեք այդ խնդիրը, երբ որ բան եղավ, նավթի գները հետ ընկան։ Հետո Հորմուզը փակվեց, մի քիչ բարձրացավ։ Ինքը այդ բանի վրա 3 ամիս, 2 ամիս ընկնում էին, չէ՞, մայիս, հունիս ընկնում էին։ Հիմա ինքը պետք է ցույց տար, որ մեծարվում է։ Դե ճառերը պատրաստ էին արդեն, ոչ մեկ չգիտեր, որ մի հատ էլ կխփեն։ Եվ երբ որ Ալիևը խոսում էր դրա մասին, ինքը արդեն ուներ, ինքը ներքին խնդիրներ մեկ ա ունի սենց թե նենց։ Ինքը տնտեսական խնդիր, նույն բանը Էրդողանը ունի։ Պետք է տարանջատել Թուրքիայի, հա, ներքին այդ բանը։ Օրինակ իրանք ՆԱՏՕ-ի ժամանակ այտենց բան արեցին, որպեսզի ցույց տան, որ հինգերորդ սերնդի կործանիչներ կստանան, չեն ստանա։ Որովհետև դա բավարար չի։ Հիմա Ալիևն էլ պետք է մի բան անի, որ ինքը Տրամպի հետ խոսա, ինքը ուղիղ խոսա Տրամպի հետ, ինքը իր մարդկանց ցույց տա, որ ինքը Տրամպի հետ խոսում է, բայց մենակ իր մարդիկ չեն։ Տարօրինակաբար Հայաստանի բնակչության զգալի մասն է, ով որ վատ է զգում նրանից, որ Ալիևը խոսում է։ Ընդ որում այդ պրոբլեմը Նիկոլինն է։ Ասենք Նիկոլն է կարող, նու Նիկոլը չի կարա, всё-таки այնի ցավոք սրտի ՄԳԻՄՈ-ի ավարտ է, նու ավարտ է, որ նա գնաց է եկել է հոր բաներով, մի քիչ գոնե տաշած ձևած է։ Հա, Շրջապատը բան ունի, ձև ունի խոսալու, ասենք ունի, հա։ փորձ ունի, ինչ որ դաստիարակված է, գիտի որ շենքի ներսում գլխարկով չեն ման գալի, տենց ինչ որ ինքը կարողանում է Քայլացրած կոշիկներ ունի։ Հա, ինքը տենց ինչ որ կարողանում է իրան պահել այնց տեղեր դիվանագիտական նորմերին համապատասխան։ Նիկոլ չի կարող էդի անի։ Նիկոլը ուրիշ ձևով է բռնում։ Նիկոլը տենց բան է, գյուղացի տղա, որով բոլորը հիանում են, ինքը տենց բան է անում, օ, ինչ խելոք է, բան, ինքը չի հասկանում, որ դա տենց շատ վատ է իրականում, որ սաղ սենց դե լավ բան, վայ, ինչ տարօրինակ է, համել խոսալ գիտի։ Այս տարբերակն է էլի իր մոտ աշխատում, դա պրոբլեմ է, լուրջ պրոբլեմ է մեր դիվանագիտության մեջ, լրջագույն խնդիր է դա։ Շատերը չեն հասկանում։ Այսինքն կերպարն է։ Այո, կերպարը խնդիրը լուրջ չեն ընդունում։ Բայց Փաշինյանը հատուկ է այդ կերպարը ստեղծում, չէ՞։ Ինքը այդ կերպարը ստեղծում է իր ընտրազանգվածին հաճոյանալու համար, եւ ինչ որ մեկը, չգիտեմ ով, իրան ասել է, որ դա հեղափոխությունից հետո դա օքեյ էր, որ ինքը տենց փողոցից եկած գյուղացի տղա է, որ հեղափոխություն է արել, ու սաղ տենց, օ, տեսնում եք, այո, էս ինչ է, չոբան է, բայց օ, հələ նայեք, նաև հեղափոխություն է անում, ոչ մի ցուցափեղկ չի ջարդում։ Բայց ինչ որ ժամանակ կա, որ դի տաշվի։ Իսկ ինքը չի տաշվում, ինքը մնացել է այդ դրա տակ։ Գուցե կերպար չի ստեղծում, դա հենց իր կերպարն է իսկապես։ Չէ, կերպար չի ստեղծում, դա իր կերպարն է, բայց ինքը պետք է կերպար, 8-րդ տարին կառավարում է, երրորդ անգամ է ընտրվում։ Ինքը հիմա խնդիր ունի եվրոասոցիացման, եվրոասոցիացված։ Լավ, մենք շատ խորացանք կերպարի մեջ, ուստի Ինչ ուստի։ Ինչպես են ընկալում Ալիևին, Ալիևին ընկալում են այնց, ոնց որ դուրսը ընկալում են որպես երկրի ղեկավար, ով որ ասենք ինչ որ ձև կարող է իրան պահի։ Փաշինյանին չեն ընկալում տենց։ Փաշինյանին չեն ընկալում երկրի ղեկավար։ Փաշինյանին ընկալում են հեղափոխության առաջնորդ մինչև հիմա։ Ես ինչի եմ ասում, ինքը պետք է դադարի այդ, նախ այդ քաղաքական ուժը պետք է դուրս գա արխիվ, ոնց որ բոլորը գնացին։ Իսկ բացի ամեն ինչից Փաշինյանը անհասկանալի քայլեր է անում։ Միգուցե ինքը հետո Մակրոնին SMS-ով բացատրում է, օտչոտ է տալի ինչ է անում, բայց դա բավարար չի, ամբողջ աշխարհն է նայում։ Ամբողջ աշխարհի մոտ հարց է, դու չի ես Ուրսուլա ֆոն դեր Լայենի գալուց հետո չես գնում Յոբուրգ արա։ Ինչ կա Յոբուրգում։ Միշուստին ով դառա, որ դու գնում ես։ Արարողակարգային խնդիր է այդ։ Միշուստինի հետ պետք է հանդիպի լավագույն դեպքում քո փոխվարչապետը։ Դու չես կարա գնաս այնտեղի վարչապետի հետ հանդիպես։ Հերիք քեզ ամպոչ կտալի պես աջ ու ձախ մտցնես։ Հաջորդ թեման Իսրայելն է։ Մենք մինչև Իսրայելը թեմա չի, Իսրայելը պրոբլեմ է։ Իսրայելը եւ հայոց ցեղասպանության ճանաչման թեմաներ, ամբողջ մեկ շաբաթ Հայաստանի բոլոր վերլուծաբանները, բոլոր լրահոսերը լիքն էին, լավ է թե վատ, մենք ընդունում ենք այդ իրենց ընդունումը, թե չենք ընդունում, ինչպես ենք մենք դա բացատրում, հետո մեկ էլ փշիկ նրանք ասեցին, մենք հետաձգում ենք, Ադրբեջանն էլ, չգիտեմ ինչքանով է ճիշտ, ինչքանով են իրենց վերագրում, ասեցին, այդ մենք ենք հասել։ Կարա լինի Ադրբեջան, կարա փոխտված, հանգիստ։ Դեսպանն էլ եկել էր, չէ, չգիտեմ ինչ է խոսացել, երեկ մի հատ ոչ ռեզիդենտ դեսպան ունենք։ Շատ հետաքրքիր է, Իսրայելի դեսպանը Հայաստանում նստում է Տել Ավիվում։ Եկել էր մեր փոխնախարարի հետ էր հանդիպել, ինչի էին ընդունել, չգիտեմ, բայց ամեն դեպքում այս ամբողջ պատմության պատմությունը, այսպես ասած։ Դե ձեր մեկնաբանությամբ, ինչ տեղի ունեցավ։ Ինչ մեկնաբանեմ, խնդիրը հետևյալն է։ Իսրայելի համար հայոց ցեղասպանությունը միշտ եղել է թեմա։ Թեմա, որը իրենց պատկերացրածով Հոլոկոստի յուրահատուկությունը ջրում է։ Իրանք ուզում են ապացուցեն, որ իրանք միակն են, ում կոտորել են։ Դա այդպես չի իհարկե, եւ կոտորածի տարբերություններ կան, արել են։ Ռուանդա կա։ Չէ, դե Ռուանդա բան է, հետո եղել, համա թիվ 1-ը։ Դե դրա մասին մի անգամ խոսել ենք, չէ, ինչքան էլ որ տենց բան է, հա, չխորանանք, օրինակ, չգիտեմ, Վարշավյան գետոն մինչև 44-45 թվականը կար։ Այո։ Եվ այնպես չէր, որ այնտեղ բան էր, եւ 600 հազարից ավել հրեա էր ապրում։ Հիմա դա նման է, եթե 15 թվականին, ասենք, Սեբաստիայում կամ Մալաթիայում կամ, ասենք, Էրզրումում 300 հազար հայի փակեին, ասեին, դուք ստեղ ապրեք։ Ու հետո մենք որ ասեինք կոտորածա, մեր վրա կծիծաղեին, չէ՞։ Իսկ իրանց վրա ոնց որ նորմալ է այդ, որ գետոն կար։ Ստեղ սենց խնդիրներ կան, հա, որոնք հարցեր են առաջացնում միշտ։ Չեմ ասում, ասենք, չի եղել է, բայց ասենք, ինչ որ ձև կա, որը որ չի բռնում իրար։ Իրանց համար դա միշտ եղել է քաղաքական թեմա։ Իրանք բավականին երկար օգնել են Թուրքիային հերքել հայոց ցեղասպանությունը։ Դու մի բան էլ, իրանք փորձեցին դրանով Թուրքիային ոնց որ բան անել։ Սիրաշահել, հա։ Չէ, ընդհակառակ, ճնշել։ Հա, հիմա էլ ճնշել։ Դե այն որ ասցին, որ ճանաչում ենք, ուզեցին որ ճնշեն։ Այդ ասել եմ, չէ, որ Ֆիդանը ասեց, ձեզ նայեք միայն։ Թուրքիա արտգործնախարարություն չասեց չի եղել տենց բան, ասեց դուք ձեզ նայեք։ Այսինքն իրանց հիմնահամաթիվ մեկ նպատակը, որ իրանք դա անեին ու սաղ աշխարհը ասեր, որ այ տեսեք, ապրեք բան, օ, Թուրքիա դու ինչ վատն ես, ՆԱՏՕ-ից առաջ էր։ Դա ՆԱՏՕ-ից առաջ էր։ ՆԱՏՕ-ում նախ ոչ մեկ չխոսաց, երկրորդը Թուրքիան այնց առանձնապես ուշադրություն չդարձրեց, չհերքեց, ասեց, в общем, դուք այն ինչ որ Գազայում անում եք, դրա համար էլ պատասխան կտաք, իմ պատասխանը թողեք, այդ ձեր պրոբլեմը չի։ Ու իրանք ակնհայտորեն պարլամենտական երկիր են, իրանք պետք է մտցնեին Կնեսետ։ Կնեսետի արձակուրդից առաջ բան ես անում, որ ինչ ում ես խաբում։ Դե հարցս էդ էր, ինչի համար դա արվեց։ Ցուցադրաբար։ Չէ, դե ինչ որ փոքր հա, փոքր խաղական։ Իրանք գցեցին, տեսնեն ինչ ռեակցիա կա, ասկի Հայաստանից ռեակցիա չկար։ Հասկանում եք, այնտեղ հարց կարող լիներ, հա, օրինակ Հայաստանը ասեր, այ դուք ապրեք, բան, նրանք էլ օրինակ, կարային ասեին, այ դե որ մենք ապրենք, եկեք բան արեք, Իրանի սահմանը փակեք մեր խաթրով։ Մենք էլ կասենք, օ, ինչ վատ ա, որ 15 թվին ձեզ կոտորել։ Չէ, ընկեր, թքած ունենք ձեր վրա, ուզում եք արեք, ձեր համար եք անում։ Այսինքն, այդ լուրջ պրոբլեմա, որը որ մեզ մոտ բան չեն անում, չեն գիտակցում։ Հայոց ցեղասպանության ճանաչումը, այլ շուտ չճանաչումը, դա չճանաչողի պրոբլեմն է, իմը չի։ Այդ իրա պրոբլեմն է, ինքն է անբարոյական, ես չեմ։ Այդ իրա երեխուն պտի մորթեն, ես էլ հեռվից նստեմ, ասեմ, լավ, արի, ես քեզ կդվի ոտանավոր կգրեմ մի հատ, ձեն չեմ անի, որովհետև դե ոնց որ քեզ մեկ էր, որ իմ երեխեքին մորթում էին։ Այդ իրա պրոբլեմն է, ոչ թե իմ։ Այդքան բան։ Իսրայելը չի ուզում ճանաչի, որ ոտերից ճանաչի։ Թող չճանաչի։ Թուրքիան Նետանյահուին ներառել է հետախուզվողների ցուցակում։ Սա էլ հետաքրքիր Թուրքիա-Իսրայել։ Գիտեմ հիմա որ կոմենտներում ինչ ալնելու, բայց ասում ամբողջությամբ համաձայն եմ նախորդ խոսնակի հետ։ Տակը ստորագրվում եմ, ես էլ եմ ասում, գտնեմ մի տեղ, ցանկալի է երրորդ մաս լճի մոտ պիտի գտնենք, հասկանանք, ինչ գույն է դրա բանը ընդհանրապես։ Հա, բա պիտի հետախուզեն, բա պիտի հետախուզեն, դատեն, բա ինչ պիտի ամբողջ կառավարությունը, ամբողջ։ Ընդ որում Հայաստանն է պիտի ման գա այս թեմայի համար։ Ասի տղա ջան, հիմա վերջը դու ճանաչեցիր թե չէ։ Եղել ա թե չի եղել։ Կոնկրետացի մի հատ տենակ դու ես, եկես թե ո՞րց։ Իրան, Միացյալ Նահանգներ, մոտենում ենք էլի մեր Իրան, Միացյալ Նահանգներ, ես ենթադրում եմ, որ ինչքան մոտիկ դեպի ընտրություններ, այդքան ավելի ծանր է լինելու այս ամբողջ պատմության մեջ գնահատել եւ գիտակցել ինչը։ Ակնհայտորեն Ամերիկայի Միացյալ Նահանգները պարտվել են այս ապրիլ, մարտի, թու, ինչ էր, փետրվարի 28-ին սկսվածը, պարտվել, վար են գնացել, պրծել են, էլ չկան։ Այդ փուլը ոնց որ անցել են, հիմա ինքը ամեն անգամ փորձում է մի քիչ էլ հարվածի։ Նախորդը խոսեցինք, հա, նրանց հետո երբ դատարանը որոշել էր, որ ինքը պետքա հրապարակի, նո ինքը չէ, դատախազ FBI-ը պետքա հրապարակի Էպշտեյնի ֆայլերը առանց սևով գրածի։ Ամեն անգամ Տրամպը ինչ-որ բան է հնարում, որպեսզի Իրանին խփելով էլ տենց ինչ-որ փորձում է քողարկի, իր հերթական խայտառակությունը քողարկի։ ՆԱՏՕ-ում խայտառակ եղավ գնաց, էլի գնաց ասեց Գրենլանդիան պիտի գրավեմ, էլի չգիտեմ ինչ ասեց, էլի մի հիմարություն դուրս տվեց։ Չկա вообще, ինքը գոյություն չունի որպես բան, ինքը Բայց լավ էլ այդ դռները կարողանում են կառավարել։ Իրենք փող են աշխատում։ Բացում են Հորմուզը, փակում են, իսկ դրանից արդեն գները բարձրանում են։ Նու այդքան ուժեղ չի հիմա, բայց որ պատկերացնեք, հա, ինքը գումար է աշխատում իր որդիների համար, բայց գիտեք, տեսավ մենք հասկանում ենք, խոսում ենք, մարդիկ հասկանում են, խոսում են։ Իրան թվում է թե այդ իրա երեխեքը իրա տնփեսեն այդ փողը կպահի, չէ, ձեռներից վերցնելու։ Որովհետև համակարգը մի փոքր այլ կերպ է աշխատում։ Պարզ է, որ տեսնեք, իրանք անմիջապես չեն հարված, ոնց որ Եվրամիությունը Հայաստանի հետ։ Իրանք անմիջապես ամյոբայի պես այդ հողաթափիկ ինֆուզորիայի նման այդ սուր ասեղը որ կպտում է, տենց ռեակցիա չեն տալ։ Իրանք սպասում են, տեսնում են ինչա, հետո նոր պատասխան են տալ։ Հետաքրքիր ինֆորմացիա է այդ, որտեղ որ ինքը գրում է այդ իր սոցիալական հարթակում Թրամփը, ասում են այդ իրենք սկսելու են փող աշխատել դրան, բանկերին եւ առևտրականներին արագացված տեմպով, բան, ձևով նրանք տրամադրելու են Թրամփի հրապարակումները, որպեսզի նրանք հասցնեն արձագանքել Թրամփի հայտարարությունից հետո գներին, գները բարձրանում են, իջնում են։ Դե տեսեք, սրանից մոտավորապես 4-5 հայտարարություններ է արվում, որոնք շուկայի վրա ազդում են։ Սրանից մի 4-5 ամիս առաջ ինչ որ պայմանական, հա, տենց Morgan Stanley վերլուծաբանների անալիտիկներից, ով որ թրեյդինգ է անում, թրեյդինգ անալիտիկներից մեկը ասաց, որ մենք փաստացի ապացույցներ ունենք, որ ինչ որ մեկը ադմինիստրացիայում Տրամպի այդ հարվածել չհարվածելու վրա 15 րոպե առաջ մեծ գումարներ ա դրել, մեծ գումարներ ա ստացել, վաստակել ա։ Սա նշանակում ա Այդ սուֆլորի մասին է խոսքը։ No, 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 սուֆլորի չէ։ Հարվածելու որոշումը կայացվել ա, բայց մինչև հրապարակելը, քանի որ ինքը իր այդ Twitter-ով ա հրապարակում, մինչև հրապարակելը շատ մեծ քանակությամբ ֆյուչերսներ են վաճառվել ու գնվել։ Այսինքն տենց մեծ թվերի մասին ա խոսքը, միլիարդավոր դոլարների։ Եվ մեծ հաշվով սա միակը չի։ Եթե հիշում եք, ինքը նախընտրականի ժամանակ բան արեց, cryptocurrency թողեց, այսինքն այդ կրիպտա թողեց Տրամպի անունով, այդ Մելանիայի անունով միլիարդներ աշխատեց։ Քուշները գնաց բաներից 2 միլիարդ վերցրեց, որը դրեց էլի իր սեփական բիզնեսի մեջ։ Այսինքն իր ամբողջ կլանը շատ մեծ գումարներ ա աշխատել։ Եվ քանի որ սրա մասին արդեն գրում ա միջազգային մամուլը, սրա մասին, ասենք, չգիտեմ, Morgan Stanley-ն բանը խոսում ա, սա նշանակում ա, որ ժամանակը երբ որ եկավ, երբ որ դա ստեղծվեց հնարավորություն, այսինքն իրա վրա ինքը կարա ասի, որ, ասենք, չգիտեմ, ինձ կամ իմ ընտանիքի անդամներին չեք դատում, տենց որոշում կա, բայց կան բաներ, որ օքեյ, քեզ չենք նստացնում, բայց քո ձեռքից սաղ կվերցնենք։ Այսինքն, երբ որ ինքը ասում ա, որ, չգիտեմ, այս հայերի սիրած բառը ամոնիստ ա տալի, այսինքն ամնիստիա ա տալի, հա, որ նախապես ընդ որում, որ հետո չեք կարա ինձ դատել չենք կարա, այսինքն դու չես նստի 120 տարի Ամերիկայում, տենց բաներ կան, ժամկետներ կան, բայց փողերը պիտի հետ տաս։ Ամոնիստը վերաբերվում է մարդուն, ոչ թե փողին։ Ու մեծ հավանականությամբ տենց էլ լինելու է, էլ չասած, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները բազմաթիվ բաներ ունի, տենց պատմական դրվագներ ունի, որոնք ողջունելի չեն, բայց Քենեդի եղբայրները, Մակարտուր նախագահան, Լավ, այսպես բոլորը արդեն ոնց որ թե հասկանում են, որ այստեղ տնտեսական խաղեր էլ են տարվում, բայց այնուամենայնիվ առճակատումը բավականին լուրջ է Միացյալ Նահանգներ, Իրան, եւ կարող է հետևանքներ ունենալ։ Թե կարծում եք, այսպես խաղալով առաջ են գնալու։ No, դե հիմա տեսեք, Մերձավոր Արևելքի ներդրումային քարտեզն ա փոխվում ամբողջությամբ։ Պարսից ծոցի թագավորությունները, նո կամ սենց ասեմ, իրանք բոլորը չեն թախել, շեյխությունները, էմիրությունները, հա, լրջագույն պրոբլեմ ունեն։ Իրանց տնտեսությունը, որը հիմնված է նավթի կամ գազի վրա, հիմա տենց թոփլտում ա, իսկ դիվերսիֆիկացիան չի աշխատում, որովհետև թե Դուբայը, թե Աբու Դաբին փորձում են դիվերսիֆիկացվել, դառնային միջազգային ֆինանսական կենտրոն, ՏՏ կենտրոն, արհեստական բանականության կենտրոն, բայց այս ամեն ինչը ոչնչացվում է։ Հիմա պատկերացրեք, մարդիկ ինչ որ միլիոններով գումար են ծախսել, տուն են գնել Դուբայում։ Շատ էին տենց մարդիկ, մանավանդ Ռուսաստանից մի պահ այդ բանը որ սկսեց, ինչքան մեծ հարուստ կար, գնում էր Դուբայ, տուն էր անում։ Okay, հիմա այդ տների գները կիսվել են։ Եվ զրո շանս կա, որ իրանք կաճեն։ Էլի հատուկ է գուցե, որովհետև պայթյուններ են հենց Դուբայում։ Դուբայը, Դուբայը հայտարարվում է, որ պայթյուններ են։ Դա հաստատ գների իջեցում կարող է առաջացնել։ Դուբայը ամենաակտիվն է հակաիրանական բանում։ Դուբայը ամենամտերիմ հարաբերություններն է ստեղծել Իսրայելի հետ։ Եվ սա հենց դիվերսիֆիկացման մի մասն էր, որովհետև Դուբայը ամենաարագը բացվեց ֆինանսական շուկաների համար արևմտյան եւ արևմտյան մոդելի համար։ Իսկ առաջին ով օգտվեց, եղան այն ոնց որ դուք էիք ասում, ինչ ռուսհրեական արմատներով ամերիկացի ներդրողներ, դրանք են։ Ռուսհրեական ներդրող, ամերիկյան արմատներով ներդրող։ Հա, в общем, ինչ որ այտենց դրանք են, այսինքն Իսրայելը, հա, Իսրայելը իր սեփական բանը, հնարավորությունները, մարդկային կապիտալը, ասենք, հրեաներին, որոնք որ հարցնում, բա ինչ անենք, որ ձեզ լավը լինի, ինքը ասում է, դե գնացեք Դուբայ ներդրում արեք, որ Դուբայի հետ լավը լինի, այդ Աբրահամյան համաձայնագրեր, բաներ, այդ ամենա գլխավոր խաղացողը արաբական աշխարհում էմիրություններն էին, ընդ որում հենց դրա պատճառով եւ դրա համար նույն Իրաքը, Ալժիրը, Եգիպտոսը կամ Սուդանը առանձնապես չեն սիրում էմիրություններին, որովհետեւ իրենք առաջինը դավաճանեցին։ Այդ գաղափարին, արաբական, համայն արաբական բանին իրանք առաջինը դավաճանեցին։ Իրանի ճակատագիրը շատերը ասում են Փայլուն եւ պայծառ։ Միացյալ Նահանգները ջախջախելու են Իրանին։ Իրանի ճակատագիրը փայլուն եւ պայծառ։ Իրանի ջախջախելու համար անգրագետ մարդկանց մի լսեք, ոչ էլ եթեր տվեք։ Իրանի ջախջախելու համար Ամերիկայի Միացյալ Նահանգները պետքա ցամաքային զորախումբ մտցնեն Իրանի Իսլամական Հանրապետության տարածք, չեմ ասում ընդհանուր Պարսկաստան, որպիսի 92 միլիոնանոց բանակ, որը ուրեմն մակերեսով ավելի մեծ է, քան Ամերիկայի East Coast-ը եւ Կալիֆոռնիան միասին վերցրած, ամբողջությամբ լեռնային անապատ է, որտեղ որ Ամերիկայի զորքերը նու սովոր չեն, ոչ միայն սովոր չեն մարտնչել, չեն է կարող երկար դիմակայել, ասենք ուղղակի բանով, վրանով նստած։ Որպիսի ամենեն ջախջախի Իրանը այդ ավելի շուտ բանից Մարսից այլ մոլորակայինները կգան, բան կանեն, ջուրը կցամաքացնեն Հնդկական օվկիանոսի։ Գովազդ հայտարարենք եթերում, եթե դեմ չեք։ Գովազդի եթերում, սիրելի բարեկամներ, մնացեք մեզ հետ, շարունակելու ենք զրույցը Կարեն Սարգսյանի հետ։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչեւ առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե։ Ձեր առողջ եւ ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան Փոստը Գրանադա Հյուզում տեղեկացնում է. Դրամական փոխանցումներ 1%-ով, օդանավով 1 պաունդը 2.99, նավով ուղարկեք մեկ արկղ, երկրորդ արկղը անվճար, ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով, ինչպես նաև կահույք և մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 22 52։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Նոյան տապան տպարան, Նոյան տապան հրատարակչություն։ Շարվածքից մինչև տպագրում։ Զանգահարեք, գրեք, այցելեք։ Միասին պատրաստենք ձեր գիրքը, ամսագիրը կամ թերթը, որտեղ նշվելու է՝ տպագրված է Նոյան տապանում։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք սոցիոլոգ վերլուծաբան Կարեն Սարգսյանի հետ եւ ամփոփում ենք շաբաթը։ Ուկրաինայում շատ հետաքրքիր զարգացումներ են, ժողովուրդը դուրս է եկել փողոց, պատերազմական Ուկրաինայում, պատերազմական Կիևում եւ ոչ միայն Կիևում, Ամբողջ, չէ, ամբողջ Ուկրաինայով, ամբողջ Ուկրաինայով, տարբեր քաղաքներով, քաղաքներում ժողովուրդը դուրս է եկել Դե սա առաջի դեպքը չի։ Սա առաջի դեպքը չի, Ուկրաինան իր ժողովրդավարական ավանդույթները պահում է, մեծ հաշվով ցանկացած դրվագ կարա հիմք հանդիսանա դրան, սա երրորդն է մեծ, սենց որ տարածվում է, որ ԶԼՄ-ները տեսնում է, ընթացքում էլի ա եղել, որ ես ասենք ֆիքսել եմ բաներով, իրանց ԶԼՄ-ներով, բայց այդքան խոշոր չէ, այդքան նշանակալի չէր։ Հիմա ամբողջ հարցը Ֆյոդորովի մասին է, այսինքն նոր կառավարությունն է նշանակվել, պաշտպանության նախարարը, որը հանդիսանում էր այս վերջի 6 ամիսների նու ուկրաինական հակահարվածի ճարտարապետը։ Ինքը իրոք Ուկրաինայում համարվում է ճարտարապետը, գլխավոր շարժիչ ուժը, որովհետև ինքը իրականացրել է երեք շատ կարևոր բան։ Մեկ, ինքը փոխել է գնումների սիստեմը, թվայնացրել է եւ կրճատել է ժամանակահատվածը։ Երկու, ինքը իրականացրել է հակակոռուպցիոն շատ մեծ ծավալի գործողություններ եւ խոսք գնում է առնվազն 6 միլիարդ եվրո խնայողության եւ բանի մասին, ընդ որում մոտարապես 15-ից 17%-ով կրճատել է 155 միլիմետրանոց արկերի գնման բանը, գինը, արժեքը, եւ բացի դրանից իրականացրել է պոլիգրաֆի վրա, այսինքն այդ ստի դետեկտորի վրա ստուգում բազմաթիվ պաշտոնյաների, պատասխանատուների եւ հրամանատարների, որի արդյունքում շատ մեծ քանակով մարդ զրկվել է պաշտոններից, ուսադիրներից եւ ուղարկվել է բան, եւ ստացել է այդ ամեն ինչ, ինչ որ պետք է ստանար, եւ ինքը իրականում այդ դրոների բանն էր։ Ի սկզբանե ինքը պաշտպանության նախարար է եկել, մինչեւ այդ ինքը բարձր տեխնոլոգիաների պատասխան է, որ մեզ մոտ ոչ բարով մխոն է, ասենք մարդ էր, ով զանգով Ռուսաստանի համար Starlink էր փակում եւ աշխատում էր խոշոր Big Tech-ի հետ, այսպես ասած, խոշոր ընկերությունների եւ բերում էր իրանց աջակցությունը Ուկրաինային, քան որ բավականին մեծ ազդեցություն եւ մեծ հեղինակություն ուներ ոլորտում։ Ֆյոդորովի հանելը դարձել է պատճառ, այսինքն Ֆյոդորովին նորին չնշանակելը։ Եվ սրա պատճառը, որ Ֆյոդորովին չի նշանակել Զելենսկին, դա Ֆյոդորովի, այսինքն նորի եւ Սիրսկու, որը գլխավոր հրամանատարն է, հա, տենց Սիրսկու եւ շտաբի պետի, համապատասխանաբար գլխավոր շտաբի պետի կոնֆլիկտն է։ Կոնֆլիկտը շատ տրամաբանական է։ Այս կոնֆլիկտը ցավոք սրտի Ուկրաինայում էլ լուծվեց տենց ոնց որ Հայաստանում։ Կա նոր մոտեցում, մոտեցում, որը բերում է արդյունք, որովհետև հենց հիմա մենք տեսնում ենք վերջի 6 ամսվա մեջ Ռուսաստանը լացացրել էր Ուկրաինան, բառից բուն իմաստով։ Խորքային լոգիստիկան ոչնչացված էր, առաջնային դիրքերում զինվոր բան տենց չէր վազվզում, որովհետև դրոներով խեղդում էին, դրոների քանակը արտադրության, ասենք, նախորդ տարի, եթե խոսք գնում էր 1 միլիոնի մասին, այս տարի արդեն 2.5 միլիոն հատ դրոներ, այսինքն ամբողջությամբ այդ բանը, ամբողջ համակարգը դրոների այդ դելտան հասցված էր այն մակարդակի, որ մի դրոնը թռնում էր, նկարում էր, ամբողջ կենտրոնացված դա տեսնում էին, այլ դրոնավարները դա տեսնում էին եւ կարողանում էին միջամտել, իրանք իրանց խնդիրը լուծեին, այսինքն ցանց էր սարքացում։ Համակարգված։ Հա, ամբողջությամբ այդ համակարգված ցանցը, բանը, սա այդ համալիրը աշխատում էր։ Սրա հեղինակը Ֆյոդորովն է։ Եվ կա գեներալի Z։ Լամպասներով, Աստծուց ուսուլով ապրող, զավիսլու գուլետ աստղ ստացած, Սիրսկին այդպիսին չի, բայց իր շուրջը տենց գեներալներ կան, որոնք որ գեներալներ են, էլի, տենց որտեղ մեր մոտ է կան տենց վագոնով, որ տենց թաքուն-թաքուն ապրել են, բան են արել, տենց 3 տարին մեկ աստղեր են ստացել, ոչ բան չեն արել, մի հատ օպերացիայի սենյակում նստած են եղել, մի հատ է մեդալ են ստացել։ Պրոբլեմը հետևյալն է, այս հին մոդելի գեներալները պատերազմը տեսնում են իրանց տեսանկյունից։ Հա, Սիրսկին կոնկրետ պատասխանատու է եւ մասնակցել է եւ հրամանատար է եղել Խարկովի օպերացիան, այսինքն այդ Իզյում-Կուպյանսկի օպերացիան, Կիևի տակից է լարել բաներին, Խերսոնում է մասնակցել, այսինքն ինքը բոլոր տեղեր մասնակցել է, նենց չի որ չի մասնակցել։ Բայց կրիտիկական փոփոխություն ճակատում այդ օպերացիաները չեն բերել։ Իրանք բերել են ինչ որ ժամանակի մեջ, տարածքի մեջ հաղթանակների։ Բայց եւ խնդրի առարկան դա չի, չէ՞։ Չէ, խնդրի առարկան այն է, որ հիմա Ռուսաստանը ոնց որ կոտրում, իմ գնահատական, հա, Ռուսաստանին ոնց որ կանգնեցրել են, մեջքը կոտրելու ժամանակն է, ու ներսում թուլանում են հիմա։ Չէ, եւ այն ինչ որ ռուսերենով ասում է, Наказание невиновных и награждение непричастных։ Ապագա մեդալների եւ կոչումների կռիվն ա գնում։ Ով ա գլխավոր հերոսը այս պատերազմի, որովհետեւ հոտը առել է այդ 5 գեներալից հետը։ Իրանցից էլ ոչ մեկ սպրոս չի անում։ Իրանք հաղթում են, 6 ամիսը հաղթում են, իրանք գիտեն, թե իրանք են հաղթում։ Դրա համար էս նորը որ եկել է, էս выскочкեն գրաժդանսկի պիջաչոկը, էսով ա որ Լավ, բա Զելենսկին ինչու է Իսկ Զելենսկին ունի խնդիր, ինքը կամ պետք է ամբողջ գեներալիտետին տակն ու վրա անի, ընկնի քալփատինով մաքրի, կեսին, կեսին նստացնի, շուռ տա, կոչումներից զրկի, բրիգադների հրամանատարներին տեղերով փոխի, բան անի, ընկնի պատերազմի մեջ, ընկնի սպայական անձնակազմ, ավագ ընդ որում կամ բարձրագույն սպայական անձնակազմ թափ տա, ինչին ա, չի կարա, չի տեղավորվում, չի կարա։ Ստեղ հենց էդ ա որ սիներգիան Ֆյոդորովի ու էս 5 գեներալիտետի լավն էր, այնտեղ պետք է ուղղակի Զելենսկին ձեռը խփեր սեղանին, ասեր չէ, բայց ըստ հասած տեղեկությունների Սիրսկին ա ասել, որ յա ես, յա ինքը։ Ну, չնայած էս էլ մի բարի պտուղ չի։ Հիմա էս Ստեղ էս ամբողջ պատմության մեջ, տեսեք, տենց հեշտ չի։ Լավ։ Այնտեղ կա եւս մի շատ լուրջ անունով գեներալ Դրապատի, ով որ ասել է, որ Ֆյոդորովը պետք է մնա։ Ու սա առաջացրել է լուրջ պրոբլեմ արդեն գեներալիտետի ներսում, որովհետև էս հեղինակությունները Սիրսկին ու Դրապատին նենց չի որ շատ են իրարից տարբերվում։ Իսկ ժողովուրդը ընդհանրապես մինչև հիմա Զալուժնիին ասում բատիկա։ Էն ում որ հանեցին, ուղարկեցին Լոնդոն դեսպան։ Ու սա դառնում է, որ ոնց որ թե երկրորդ անգամ բանակի հրամանատարությունը փոխվում է անհասկանալի պատճառներով, դե ժողովուրդը չի ուզում, որովհետև Ֆյոդորովը ինչ էր ապրում։ Ֆյոդորովը ասում էր՝ դրոները պետք է կռվեն, մարդիկ պետք է չկռվեն, մարդիկ պետք է չմեռնեն։ Եթե պետք է 10 դրոնի փոխարեն 1000-ը կարտադրեմ այդ մի ռուս զինվորի վրա, մի հոգու զոհ չեմ տա։ Սիրսկինը տենց չի, Սիրսկին մի քիչ սովետական մենտալիտետ, սովետական գեներալ, ռուսական բանակի նույն պրինցիպով է, ինքը մեկ է այդ շտուրմովոյ գրուպեկով է ուզում այդ տանկերով, մանկերով։ Մի բան հարցնեմ, այս ամբողջը ինչ տեղի ունենում, հա, ժողովուրդը Ֆյոդորովին է աջակցում եւ ասում է նա հաջող ղեկավար է եղել եւ նա պետք է մնա։ Այո։ Այս ամբողջ պատմության մեջ հետաքրքիր է Ռուսաստանի ուժեղացումը եւ թուլացումը այս իրավիճակում, Ուկրաինայի ուժեղացումը եւ թուլացումը սրանից հետո։ Ուկրաինան թուլանում է, եթե Ֆյոդորովը Եթե Ուկրաինան թուլանում է, նշանակում է Ռուսաստանը ուժեղանում է։ Դա է մի ֆակտ, չէ։ Դե հիմա մի ֆակտ։ Ուկրաինան թուլանում է, տեսեք, դա ընդամենը նշանակում է, որ եթե Ֆյոդորովը մնում էր, Ռուսաստանի հախից գալիս էին պայմանականորեն X ժամանակահատվածում Y զոհերի քանակով։ Հիմա ասենք X ժամանակահատվածը կրկնապատկվի, զոհերի քանակը կրկնապատկվի։ Դրանից Ռուսաստանը չի ուժեղանում ու չի թուլանում։ Վերադասավորվում է։ Ռուսաստանը վերադասավորի, չի վերադասավորվի, նենց չի որ ասենք նավթամշակող գործարանների հարվածները դադարելու են կամ Ղրիմի շուրջ այդ բանը շրջափակումը, որ հիմա դրաներով իրականացվել է, պակասել է, չէ՞։ Ինչ է անում Թրամփը այս պատմության մեջ։ Ինչ դեր ունի։ Դեր ունի, չունի, դիտողի Չէ, Թրամփը вообще դեր չունի։ Թրամփը ատում է Զելենսկուն ակնհայտորեն։ Թրամփը ատում է Ուկրաինան, Թրամփը ատում է Հայաստանը, Թրամփը ատում է ամեն ինչ, բացի թվարկելով գնաց։ Չէ, իհարկե, ինքը ցանկացած, որովհետև ցանկացած երկիր, որը ինքը չի համարում բավականին ուժեղ, որը կարա, ասենք, չգիտեմ, մեծ բանակ հավաքի, մարդ կոտորի, բան անի, ինքը ատում է, զզվում է։ Ինքը համարում է, որ փոքր երկրներ պիտի չլինեն։ Պետք է լինի ինքը, Պուտինը, մեկ էլ Սի Ցզինպինը։ Ու կարա լինի ուրիշ երկիր, ով որ տենց բավականին թափով է, որպեսզի մարդ կոտորի ու հանգիստ նստի տենց։ Կամ փող ունի, օրինակ, Փող չէ, փող չէ, Ադրբեջանը փող ունենալով չի իր աչքը մտել։ Ադրբեջանը թքած ունենալով եվրոպական կանոնակարգի վրա, երեխա մորթելով, տնից հանելով, եկեղեցիներ, շենքեր տրանկացնելով, ուժ ցուցադրելով, ուժ չի, սրիկայություն։ Այսինքն դուք համարում եք, որ Թրամփի համ աչքերին Դե հա, պետք է սրիկա լինես։ Դե Պուտինն է, բանն է, Նետանյախուն է, Իսկ սա ինչ պատմություն է, որ փորձում են հասկանան, թե ինչ կոռուպցիոն սխեմա է աշխատել դեմոկրատների, Միացյալ Նահանգների դեմոկրատների Ուկրաինայում։ Եթե հիշում եք, Թրամփի առաջի կադենցիայի ժամանակ ինքը Զելենսկու դեմ պահանջ էր դրել, որ Զելենսկին պետք է Հանտեր Բայդենի դեմ ուկրաինական բան ստեղծեր, ինչ որ տեղեկատվական արշավ ստեղծեր, որ ինքը կարողանար դատեր Հանտեր Բայդենին։ Այսինքն տենց ինչ որ նյուանսներ կային։ Այն ժամանակ Զելենսկու գործունեության շնորհիվ Թրամփը գնաց իմպիչմենտի։ Թրամփին իմպիչմենտ հայտարարեցին, իրականում չարեցին, որովհետև հայտարարեցին, հասան, պայմանավորվեցին, դե մեկ հատ Սա դեմոկրատների դեմ է ուղղված, թե Զելենսկու, թե Ուկրաինայի։ Բոլորի միասին։ Համ Զելենսկու, համ դեմոկրատների։ Ինքը առիթ չի բաց թողում Զելենսկուն։ Ինքը չի սիրում Զելենսկուն։ Ինքը միևնույնն է համարում է, որ Զելենսկին կարտ չունի։ Ինքը համարում ամեն անգամ, երբ ինքը հանդիպում է Զելենսկու հետ եւ կոպիտ ասած չի կարողանում դուրս գա, ասի այ լակոտ Զելենսկու հասցեին, ինքը համարում է իրան նվաստացրած, որովհետեւ ինքը չի համարում, որ Զելենսկին իրան հավասար է։ Իրան հավասար մենակ բունկերային առնետն է, Պուտինը, կամ Սի Ցզինպինը, կամ գոնե ինչ-որ մեկը, ով միջուկային զենք ունի։ Իրան ինքը չի համարում ուրիշ մեկին հավասար։ Հյուսիսային Կորեան։ Հյուսիսային Կորեան, հա, զենք ունի, դրա համար ինքը կարա գնա Հյուսիսային Կորեա, թռչկոտի այնտեղ, եթե հիշում եք այդ 38-րդ բանը անցնելուց թռչկոտում էր։ Թուրքիայի հետ էս ինչ էր Թուրքիան ոչ մի բան։ Բանում Անկարայում այդ ոչ մի բան, ՆԱՏՕ-ի գագաթնաժողովում։ Ոչ մի բան, ընդհանրապես։ Ընդհանրապես ոչ մի բան չկա այդտեղ։ Թուրքիան բավականին լուրջ Թուրքիան բավականին լուրջ մտավախություններ ուներ, որ իր դեմը դնելու են Հյուսիսային Կիպրոսի հարցը։ Մինչև ՆԱՏՕ-ի գագաթնաժողովը դա խոսացվում էր Թուրքիայում։ Հյուսիսային Կիպրոսի հարց էր քննարկվում։ Դրա համար իրանք տենց նախապես ամեն հնարավոր առիթ բաց չէին թողում, փշի-փշի անեին մեկը Տրամպին, որ ոչ մեկ զալա չանի իրանց, խոսա Հյուսիսային Կիպրոսի դուրս գալու մասին։ Քիչ հիշի։ Հա, հա, տենց որ ասենք ինչ որ բաներ լինի։ Դրա համար ինչ որ բան տենց պրոակտիվ քայլեր տիպը դե մենք այս 400-ը կուղարկենք Ֆիջի, չէ, Վանուատու, չէ, ուր էին ուզում ուղարկեն, ոչ ինչ որ միտեղ։ Հա, Հարավային Կորեան, Հարավային Կորեան կուրսի չի։ Հենց այնպես խոսում էին։ Ռուսաստանը շատ խիստ անհանգստացավ։ Կորանա միսը։ Այսպեսին էր շաբաթը, պարոն Սարգսյան։ Մնաց ինչ որ կարևոր բան, որը այսպես շղթայով իրար հետ կապված։ Դե տեսեք, հիմա պետք է հասկանանք այս բանի հետ, այդ Սանյա Սոկոլով получил по морде Սանյա Սոկոլովին ինչ են անելու։ Այդ դուք Վысоцкու երգն Հա, Վысоцկի երգն է, այո, в Ленинграде городе у пяти углов։ Նիկոլը պետք է չգիտեմ որտեղից, ուզում է աղբյուրից, ուզում է յայլայից, ուզում է նախիրի մեջից, լայվ դուրս գա, ինքը սիրում է լայվ դուրս գալ։ Կներեմ, տակի բիծ կարա սպորտիվկով է, ադիբաս սպորտիվկով դուրս գա, բայց բացատրեց, հասկանանք էս ինչ է։ Ումից ենք հարցնում, ով է այս ամեն ինչի տերը։ Այդ ժամանակ նոր կհասկանանք։ Մեծ հաշվով, ես մոռացա ասեմ, թողեցինք սենց կիսատ։ Ինչն է կարևոր այս պատմության մեջ։ Ով է հրապարակել նյութը։ Նյութը հրապարակել է Guardian, Մեծ Բրիտանիայի ամենաթափով հայտնի թերթերից մեկը։ Սա նշանակում է, որ պրոյեկտի ոչնչացմանը կպել է Եվրոպան, մասնավորապես Մեծ Բրիտանիան։ Եվ ես հիմա շատ լավ հասկանում եմ, որ այս մոդելի մեջ կարելի է նկարագրել, թե որտեղից է հայերի չակերտավոր ատելությունը անգլիացիների նկատմամբ, այն որ պապական թվից եկել։ Հասկանում եք, չէ՞, որ դաշնակները մոտավորապես սենց էին ծախել երկիրը բոլշևիկներին, որ բրիտանացիք ասում էին, էս ինչ եք անում արա։ Մենք մինչև Օլթիսախ գրավեց ձեզ ենք տվել, ինչ բոլշևիկ։ Բայց այդ դաշնակներն ու բոլշևիկները կպան իրար, ծախին, Սյունիքը տվեցին ադրբեջանցիքին, նժդեն չլներ կտային կգնար, որտեվ իրանց մեկ էր, իրանք սոցիալիզմ էին կառուցում, գաղափարական մարդիկ էին, Արարատը ջնջենք, Արագածը դնենք, բան շատ նման է։ Հիմարության մակարդակով շատ նման է այն ժամանակվա բոլշևիկ հայերի, այն ինչ որ անում է հիմա մեր անձնավորությունը շլյապով։ Եվ Գարդիանը։ Եվ Գարդիանը հիմա որ այն ժամանակ որ բրիտանացիք բան էին, հա, չէին թողում։ Դե հիմա որպես մուռ, հետո դարել էր որ մենք բոլոր, նույնիսկ ես էլ դպրոցում սովորելով, ինձ անկապ տեղ ասում էին անգլիացիք մեր ամենամեծ թշնամին են, ինչ կա սա անգլիացիք են արել։ Որ հարցնում էիր, ոչ մեկ չէր կարող ասել, ասում էին որովհետև որ բռնում էիր խռիկներից բռնում էիր, ասում էիր որովհետև ինչ արա։ Ուր դες տեսես դե անգլիացի, անգլիացին ինչ վատություն ա քեզ արել։ Այսինքն դուք համարում եք սա արտահոսքի նման է Սա արտահոսք չի, սա զրնգոց ա մի հատ։ Մեծ սենց բերել են ղողանջը, այն որ ասում եմ զանգ կախեմ, թե ճառ ասեմ։ Համ զանգն են կախել, համ ճառ են ասել, ու սենց ես Նիկոլ են դե վազվզում ա սարերով իր արևին, բերել են սենց զրնգցնում են, որ ընկեր պրծավ։ Հետ հաշվարկը գնաց։ Տրիպով, մրիպով, նոյեմբերի 9-ով, այս սենց հիմա փաթեթավորելու ենք, պահենք, մյուս անգամ եթե ուզենաս տենաս այդ քո թղթերը, գնաս պրակտոլոգիդ մոտ։ Հենց որ չվախեք, լավ առնելու։ Շնորհակալ ենք, էլ սրանից հետո էլ ինչ չվախենք։ Չբա, Պարոն ասեք, Սարգսյան։ Դուք էլ եք ուզում տրիպով զբաղվեք, չեմ ուզում ես։ Փակեք դու դա։ Եվրատլանտյան ինտեգրացիոն պլատֆորմի նախագահ, Ես եմ։ սոցիոլոգ վերլուծաբան Всё ещё ես եմ։ Կարեն Սարգսյանի հետ էինք զրուցում, սիրելի Վիսոցկի բարեկամներ։ Շնորհակալ եմ, որ մեզ հետ էիք այս հարցազրույցի ընթացքում։ Զրույց վարում էի ես, Գայանե Առաքելյանս։ Բարի ձեզ։